Հայցնջան բարևներ, հովանածիրետ և այսօր ես ձեզ ցույց եմ տալու Մատարիքայի հայկական զբորկեն, հայկական սերվերան։ Ես արդեն իր վիդեոն տեսա, շատ դուրս եկավ, ջոգեցի որ արդյունքը պրեմ մալադեց, այն որ շատ աշխատանք տար է զբորկի վրա, և այսօր ես ձեզ կանձնեմ աբզոր, կարգ դաժը քաշը կես աբզորը, եթե գուսեք, լինքը կտամ նկարացի բաժնում, արդյունքի զբորկեն, ժողով ջան, սա հայկականը սարկ է, ոպշե, մեսա սա ցույց կտամ, եթե դուք իր վիդեոն չեք տեսի իհարկե, նայեք վերևի աջ կողմը, ժողով ջան, միանգամից մենք տենում ենք հայկական դրոշակը, ուստեղ լիքը հայականեցված, հայակացված բաներ կա։ Իշկոր իրոքից Հայաստանը լես, ոչ թե հոսքի բանը Ամերիկա, չէ, ես գտաս անդրսում։ Ոպշեմ, ժողջան, արեք նայինք, մինչ սկսենք կամպայն լայք դրեք, բաժանտեք ես ալիք և հիշասում, որ ես կամ եմ սամպում Evolve RPS Saint Louis սերվերում, մատարի կայպ հետ, տաք շետ է ուզում եք կաղաք մեր հետ, անպայման կաշեք ես կաղա և գրեք իմ պրոմոկոտ հեշտեքովո փոկրատարով։ Անպայն, հեշտեքով փոքրատորով գրում եք պրովոկոդը և ստանում եք լիկը փոգեր, մենյու, դոտնու, ստեղ անիմացիավ կտենակ թիմա, ոնց պետք է գրեք օրո, BMW, նայք, նայք, հոսկե արդեն տենում ենք BMW, չի եմ ինչկյակա, գազել, գազել, առաջ չկար գազել, իմա գազել հեծ ուսկտամ, ես չկար կարակնստենք, կարակնստենք, մի կիչ կշենք, լիկը բալը, եսի բետնու, առաջի վերսյան ասենց ասաց, ոնց հասկացալ, լիկը բաներ պետք է փոխվի, բայց արդեն ժողջան, շատ սիրունա, շատ չոտքի, արեք նայք, հոսքի ինչ դիտալներա, ինչ սիրունա սարկաց, են որ իրոքից թույն զբորկայա, լավ ուրվնյով, լավ գրաֆիկայով, իրոքից շկոր զբորկա չկաս, այլ չգիտեմ, մի կիչ ավելի հզոր խաղաս, ավելի լավ գրաֆիկայով, Կամրին օրինակ ես բան է ասաք, չոտքի սարկաց, դրոշ լնային կլմյատ համարներ, ես էրա կամրի, ոկե, ես էրա կամրի ու գելիկ ժող, նայք, գելիկ, արեք նստեն գելիկ նել մի կիչ կշենք, ոպշը, ստեղ պորշ կա տակ, դավայց էլը, ահը, ոյույույ, նստանք, հիմա նայնք էլը խոդիկ կտանք, էլ ես ավելի տակ շիր բանցուտամ, ժողջան, որ իրոքից հայ նրան որ իրոքից գելիկա, ա, նայք շող, վոլգայ, չէ, իմ հիշելով ես ավտոյի անունը, ու պրիչոմ այս սսրի համարներ ավրեն, ոնց ասկացամ, դավայց էլ նայք է, ես ինչ համար, ես սսրի համար իմ հիշելով, եսի տաքսիները սենց ավտոներն, պրոստը, բոմբա, տաք, կամրի, մարշուտք է կարակ թուստամ, մարշուտք է կմ ապշը բոցա, այտակ, նայք, մարշուտք է արգնած, մարշուտք է կնայք, հոնդայիա, Երևանի ավտոբուսներից է, չեմ մի պաց Երևանից գյումրի բան ուրիշ կաղաքներում կա թե չկա, ոպշը, սա հայնը գրած, նայք, հոսքի այնը գած աչ կումը նայք ինչ ձևի, ա, համարները հայկական են նայք, 00-ը, հայկական համարներ են, պրոստ դրոշակով բանով, նեկ ուրից է գրած, տեղ, ու պստոյմ ես պրայեզդա ռուբլիովը գած, բայց մնացածը նայք սա հայենը, ու գազել, ես գազել ես չեի տես, եմ ինչև զապիս է չուշնասում երեք չկարո գազետ, հիմա ավտեն կա գազետ, բայց գազելները, կսեմ գազետ ալ, գազելները ոնց ասկացա հարուսական համարներով են, լարեք մի հատես գազելը կշենք, նայք ինչ ձևի է, ոստը գազել 431, եսա նայք սարկենք 431-ը, 431, ահա, սո գնացինք, արեք փորձենք մի կիչ կշենք, ժողջ ջան, հոտ ենք տալիս, ոմա, իրոքից գազել հոտ է գալիս, կանք դաժ, ա, սենց ասեմ շող, ստեղ պերվել լիցով այմ աշխատում, ապշե գտա սամպում պերվել լիցով չի աշխատում, բայց ես բորկով վետը կաշեք, ես բորկեն պերվել լիցով աշխատումա, գազելի զնաչոքնա, պրոստը ձերը պակելա գազելի զնաչոքը, դաժը նեսը ժողջան, սյուն սարկաց է նայք, լերիպ գազելա, տաք, կաղաք ընկեն հետ գազելով խաղաքոսկի բանման, Արա ես հին դեմի կալոստեմ, որաց էր, որսնս վիպիրայուշի է, շուտվայնց գազել չեմ տեսը, պրոստը, տակ, ես Հուսաստանում շատ չկա համարյա գազել, այսի ավելի շատ Հայաստանում են շատ գազելները, շատ են, բեսամտ շատ են, որ, տակ, նու առագությունը շող, լիմիտը կամ, լիմիտ օրանջատեմ, աչ է, լիմիտ ամիացած, 60 այտում ամնա, ո, բուգացի նայք, բուգացի ես տեղ կա, բուգացի էլ ավել ծեր է, մատարիկա, արեք հետանք նայք սե BMW է, նայք ժողջան, օրջո ջո, ջարտիստովը, տակ,
prastia ասում, մտեսա քչ ասես prastia, օքե։ Արեք այդտակ նայենք ինչ այս, այս BMW չէ, ինչ է, ես ինչ ավտո։ Driftային ավտո է, ոնց ջոկա, օքե։ Drift driftski ավտո է, Opel Vectra-ն նա նման թե ինձ ատրում արա։ Չէ, ես Opel Vectra չի։ Ժո Opel Vectra-ն ես շուտ վան չեմ դەسել եղել իմ կրկում Opel Vectra-ն է Հայաստան կա։ Իմ ջոկելը որտեվ Apple Ռուսաստան вообще չկա Opel Vectra։ Գրեք, ես ինչ ավտո է, Nissan-ա թե ինչ, տենց չեմ, չտո ասեմ վատ եմ սենց ավտոներից։ Kazakhstan. Ա, չէ, Եվրոպայի համարներ ես մտածիք, Եվրոպայի համարներով։ Okay, սա համարներ պատրաստ դրած էստեղ, ոչ թե ոնց ջոգա։ Միջնարոդնի է, էլի սա։ Էսի, այս սովական ավտո։ Լավ, արեք հիմա էլի մի քանի հայակացված բան գտեմ եւ շարունակենք։ Ժողո ջան, նայեցի YouTube-ով Մատրիկայի վիդեոն, որ նայեմ էլ ինչ կա այդտեղ ցույց տալու ձեզ, եւ հենց այս վիդեոն անում եմ 2 ժամ առաջ Bookfile-ը ինքը արելա երկրորդ մաս, երկրորդ վերսիան, որտեղ արդեն գտասամփում էս վեվ որ կա դոլարը, թեստը։ Ոչ, դոլարը դարձած է դրամ։ Լիքը ավտոները ավել ծրած, 0.7 ավել ծրած, չգիտեմ այդտեղ։ Լիքը բանը ավել ծրած, արեք 579-ն էլ մի հատ ցույց տամ ձեզ, օրինակ էսի։ Էսի Ժորժ ջան, առաջի վերսիան այն մոտ Սբորկին, երկրորդ վերսիան լա չեմ քաշել, բայց երկրորդ վերսիա սիրքեն գտوام նկարացին բաժնում, կարա հենց երկրորդ վերսիան քաշեք, մտայքայ Սբորոչկեն։ Աստեղ էս վերսիայով լիքը բաներ կա, պրինցիպի, բայց երկրորդ վերսիան արդեն ավել ծրել է ինքը։ Կամազ ավել ծրել է ինքը, լիքը ավտոներ աշխատանքային, որ աշխատանքային ոչ թե նո այտենց մարդ տարող, տանող ավտո, այլ աշխատանքային ավտոներն է փոխել, դարձել հայկական։ Իմիջալո ցարեք տելեպորտը լինք հիվանդանոց ցույց տամ ձեզ շտապօգնությունը։ Էս պրոստը որ բոմբա է, դա կարեք տելեպորտը լինենք, բալնիցա էլես օրինակ, ահա բալնիցա էլես ենք տելեպորտանում եւ նայեք։ Մի անգամ ստեն մենք ստեք Lamborghini, այո, ցես Lamborghini կա։ Լավ, ոչ մեծ, նայեք, Mustang շատ մեծ, Mustang։ Մեկ դա ասես։ Դա, օքե։ Այս տազը վերսիա մի հիշում որ դոլարի տեղը դրամ կլինի, եթե արդեն փոխել արտյոմը եւ նայեք շոկ շտապ օգնություն։ Համարները հայկական ու կողքը գրածը հայերենով շտապ օգնություն, то есть просто бомба։ Երկից հայկական սկորիա եւ այն որ մալադեց, Տյոմ ջան մալադեց։ Էլի բաներ ալցին երրորդ վերսիա, չորրորդ վերսիա, ապա ես կանեմ վիդեո վայտե, եթե ուզենաք իհարկե։ Շարունակեմ, Տյոմի ալիք է ստոմ նկարացնի բաժնում ինքնելա սամխաղում եւ մերսի քես, որ սենց իր բաները սարկում։ Եթե դուք եկեք ուզում եք, չնայած ես բորքը չեմ կարող սարկել, բայց ֆոտո շատ ուզենաք կարող եմ ես էլ սարկեմ, բայց վряд ли այսպես բաների հավես չունեմ, որտեղ շատ Вобщем, Жоржа. Чекайте, как там-то, че без дежур. Дзер Тонест, мерси дитим ар, ан памян хакцек, мерхет, кта самп, эво, верпе, Сент-Луис, линк на калцин башнума, пока-пока.